Ասած չեմ ուզում ինքնաբանել չեղած բաների մասին խոսել։ Չէ, ձեր գնահատականը ոչ մի նշան չի։ Նման կարուս այլևս 2008 թվականի գործում չունի։ Դա ուղղակի պահվում է նպատակ ունենալով օգտագործել։ Ինչքանով կօգտագործի իր վարչախումբը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ, ես չեմ կարող ասել։ Հիմա դատանում է, չէ՞, մենք փորձում են 5% շեմը նկարել։ Իրավիճակ, եթե հնարավորություն տես, կարող են 5% նկարել։ Բայց կարծում եմ անիմաստ արդեն այդ կառույցին օգտագործել։ Կուսակցական նշանները, դրոշներ, ինչ որ այդպեսի բաներ, 7 աստղանի ինչ որ նշաններով սարքում են, դա ի՞նչ է նշանակում, ինչ որ խորհուրդ տեսնում եք այդտեղ։ Եթե որևէ գործընթացի մեջ ես բովանդակություն չեմ տեսնում, ձևն է, ձևի մեջ երկիրը ձևի մեջ է խերտվում, դրա համար չեմ ուզում մեկնաբանել։ Պարոն Մակեյան, ընտրություններում պայքարը ո՞ր կուսակցությունների մեջ է ընթանալու։ Իմ կարծիքով ընդունությունները գնալու է պայքարը հասարակության և իշխանության միջև։ Հասարակության ուղղորդող ուժը դանդիմությունն է, այսինքն հասարակություն ուղղորդող ուժով և իշխանությունը, այլ պայքար չի լինի։ Եթե կուսակցություններով մատնանշենք, ՀՀԿ-հակ։ Ես չեմ ուզում ՀՀԿ-ն, ՀՀԿ-ն այսօր նամենկլատուրա է, որովհետև մեծ մասը դա իշխանական չինովնիկներն են։ Ընդդիմությունը արդեն տանող ուժը Հայաստանի Կոնգրեսն է, բնականաբար կան նաև պարլամենտական ընդդիմություն, այլ ժառանգությունների դեմս և այլ ուժեր, պետք է փորձեն համագործակցել ու դա ստացվում է, այդ համագործակցությունը, որպեսզի կարողանան դիմակայել սպասվող հերթական ընդրակերտիկներին, դա արդեն Հայաստանի քաղաքապետի ընդդիմությունը ցույց տվեց, որ իշխանությունները դրան պատրաստվում են ու պատրաստվել են ու լրջագույն ձևով։